Մարտական գործողությունների հետևանքով զոհված եւ վիրավոր զինծառայողներին աջակցելու պետական բազմակողմ ծրագրերը իրականացվում են անփոփոխ եւ տարածվում են ինչպես ապրիլյան դեպքերի հետևանքով տուժածների, այնպես էլ մինչ այդ հաշվառված զոհված ու հաշմանդամ զինծառայողների ու նրանց ընտանիքների նկատմամբ։ Այս մասին հավաստեցին աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության, ինչպես նաեւ պաշտպանության նախարարության պատասխանատուները՝ հիմնավորումը թվերով ու տվյալներով։ Օրենքով համակարգով մարտական հերթապահություն հատուկ առաջադրանք տարեկան մարտական հերթապահությունը հատուկ առաջադրանք կատարելու դեպքում զինծառայողի զոհվելու դեպքում նրա տանիքին միանալու ապահովագրական գումարի չափը կազմում է 1 միլիոն դրամ, իսկ տարեկան պարտականությունը կատարելու զինծառայողի զոհվելու դեպքում ընտանիքի անդամներին վճարում 1 միլիոն դրամ փոխադրման գումար։ Տեղա գումարը չի տրամադրվում այն դեպքերում, երբ որ զոհվելը, մահանալը կամ հաշմանդամ դառնալը կանխամտածված ողնազանության հետևանք է։ Դա ուղղակի Վասիայ, օրենքով սահմանված կարգով զոհված մարդկանց զինծառայողների ընտանիքների անդամների տրամադրվում է 700 000 դրամի չափով ուղղակավորության ծախսերի փոխադրման գումար, նաև 1 400 000 դրամ գերեզմանի բարեկարգման, տապանակարարի պատրաստման և տեղադրման ծախսերի փոխադրման նպատակով։ Զոհված զինծառայողների ընտանիքների անդամներին անկախ կենսաթոշակային տարիքի լինելու հանգամանքից աշխատանքային կենսաթոշակ ստանալու կամ հաշմանդամության կենսաթոշակ ստանալու հանգամանքից բոլորի ընտանիքներին ամկնշանակվի ամենամսյա պարգևավճար կառավարության 668 M որոշմամբ 2011 թվականի, որը կազմում է 30,000 դրամ և որը համամասնորեն բաժանվում է ընտանիքի անդամների բոլոր ընտանիքների անդամների միջև։ Զոհված զինծառայողի ընտանիքի անդամը, ով ստանում է զինվորական կենսաթոշակ, յուրաքանչյուր երեխան ստանում է իրերումն զինվորական կենսաթոշակի 16,000 դրամ պարգևավճար, իսկ ընտանիքի այլ անդամը, նշածս կենսաթոշակային իրավունք տվող տարիքը լրացած կամ հաշմանդամ տանաշված ծնողները եւ ամուսինը 13,000 դրամի պարգևավճար։ Միաժամանակ աշխատանքային կենսաթոշակ ստացող ընտանիքի անդամը ստանում է 31,000 դրամ, նա որ խոսում էի զինվորական կենսաթոշակ ստանալու դեպքում էր, իսկ աշխատանքային կենսաթոշակ ստացող ընտանիքի անդամը ստանում է 31,000 դրամ, ուրեմն պարգևավճար։ Ըստ էության տարբեր են սպայական անձնակազմի ու պայմանագրային եւ պարտադիր ժամկետային զինծառայողների համար նախատեսված պարգևավճարների դրամական այլ աջակցության չափերը։ Սմբասայանի խոսքով պայմանագրային կազմինը մի փոքր ցածր է, որի համար հիմք է ընդունվում ստացած աշխատավարձի չափը։ Իդեպ պետական աջակցության այս կամ այն ծրագիրը այսուհետ կտարածվի նաեւ կամավորների նկատմամբ առանց փոփոխության։ Վարչապետի համապատասխան որոշմամբ ստեղծվել է համապատասխան աշխատանքային խումբ, որը պետք է մինչեւ ապրիլի 20-ը Հայաստանի Հանրապետության կառավարություն առաջարկություններ ներկայացնի զոհված զինծառայողների ապրիլի 1-ին հաջորդած օրերի ընթացքում զոհված զինծառայողների ընտանիքների սոցիալական պաշտպանության հետ կապված խնդիրները լուծելու ուղղությամբ։ Այդ դրա շրջանակներում արդեն մենք ունենք համապատասխան օրենսդրական փոփոխությունների նախագիծ, նաև այդ առաջարկությունը կներկայացնի կառավարությունը, այսինքն վստահեցնում եմ, որ սոցիալական պաշտպանության ընդհանուր առմամբ վարվող քաղաքականության ընդհանուր տրամաբանությունն այն է, որ սոցիալական պաշտպանության համակարգի տեսանկյունից կամավորականի եւ զոհված կամավորականի եւ զոհված զինվորականի ընտանիքի անդամների միջև պետք է որևէ փոփոխություն, տարբերություններ չլինեն։ Առհասարակ մարտական գործողությունների հետևանքով զոհված կամ հաշմանդամ դարձած զինծառայողների թղթաբանությամբ զբաղվում են տարածքային զինկոմիսարիատները, նշում է պաշտպանության նախարարության ներկայացուցիչն ու վստահեցնում, որ որևէ դեպք անտեսված չէ։ Նույնքերպ վստահեցնում է սոցապ նախարարության պատասխանատուն, սակայն հավելելով, որ այս պահին հաշմանդամության կենսաթոշակի վերաբերյալ որևէ դիմում չի ներկայացվել։ Իդեպ համապատասխան փաստաթղթերի ներկայացման ժամկետն էլ է պետությունը սահմանել 6 ամսվա կտրվածքով, ինչ վերաբերում է Արցախի սահմանային գյուղերից տարհանված եւ Հայաստան տեղափոխված ընտանիքների սոցիալական աջակցությանը, ներկայում հստակ ծրագիր չկա եւ ինչպես Սմբացայանն է նշում, տարհանված եւ կամ Հայաստան տեղափոխված ընտանիքների մասին ստույգ որևէ տեղեկատվության չի տիրապետում։ Ինչևէ, ներկայում մշակման փուլում է գտնվում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի սոցիալական զարգացման ռազմավարությունը մինչեւ 2025 թվականը հիմնարար փաստաթուղթը, որը կսահմանի Հայաստանի Հանրապետության զինված ուժերի սոցիալական զարգացման գլխավոր նպատակը, խնդիրները, ակնկալվող արդյունքները, իրագործման սկզբունքները, անհրաժեշտ պայմանները, ռիսկերը և վերահսկողության մեխանիզմները։